Արտաքին քաղաքական արդյունավետ իրագործումը մեր երկրի համար նույնքան կենսական է, որքան ներքին բարեփոխումները, ընդգծել է նախագահը։ Ավելին, ներքին բարեփոխումների հաջող իրականացումը սերտորեն կապված է արտաքին քաղաքականության հետ։ Մեր դիվանագիտության արդյունավետության բարձրացումը ուղղակի օրվա հրամայական է։ Այն պայմանավորված է, ինչպես մեզ բաժին հասած ավանդական մարտահրավերներով ու սպառնալիքներով, այնպես էլ մեր տարածաշրջանում ու աշխարհում տեղի ունեցող սրընթաց փոփոխություններով։ Ընդ որում, փոփոխությունները բերում են ոչ միայն մարտահրավերներ, այլև որոշ դեպքերում ստեղծում են նաև նոր հնարավորություններ։ Եվ դիվանագիտության խնդիրն է ժամանակին կանխատեսել ու հասկանալ դրանց բնույթը, կարողանալ դրանք հնարավորինս արդյունավետորեն ծառայեցնել մեր երկրի շահերին։ Նախագահը մեծապես կարևոր է նաև արտաքին քաղաքականության բնագավառում միջնաժամկետ և երկարաժամկետ ծրագրավորումը, համապատասխան քաղաքականության մշակումը։ Նախագահն իր դիտարկումներն է ներկայացրել արտաքին քաղաքական խնդիրների և դրանց լուծման ուղղությամբ արտգործնախարարության որոշ թերացումների վերաբերյալ։ Պետության ղեկավարի ելույթի ծավալուն հատված Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման բանակցային գործընթացի մասին էր։ Կարգավորման գործընթացում վերջին 10 տարիներին իրականացված հետևողական աշխատանքի շնորհիվ մեր դիրքերը շեշտակիորեն ամրապնդվել են։ Եվ այստեղ ուզում եմ շնորհակալություն հայտնել պրոցեսի բոլոր մասնակիցներին նախարարի գլխավորությամբ։ Մենք իհարկե կարողացել ենք ամրագրել ինքնորոշման իրավունքը որպես հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունք։ Միաժամանակ, որքան է Լեռնային Ղարաբաղի հիմնարարը մեր արտաքին օրակարգի առաջնագծում է, Հայաստանի արտաքին քաղաքականությունը չպետք է սահմանափակվի ու պատտվի միայն այս հարցի շուրջ, շեշտել է պետության ղեկավարը։ Մեր արտաքին քաղաքականության առանցքում բնական է, որ պետք է լինեն Հայաստանի Հանրապետության ազգային շահերը եւ Հայաստանի ակտիվ մասնակցությունը միջազգային օրակարգի օրախնդիր հարցերին դրական ազդեցություն կունենա մեր տեսակետները առաջմղելու գործում։ Սերժ Սարգսյանը հավաքվածների ուշադրությունն է հրավիրել նաև տարվա կարևոր իրադարձությունների՝ Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի, Հայաստանի Հանրապետության և Մայիսյան հերոսամարտերի 100, Երևանի հիմնադրման 2800 ամյակի միջոցառումների և ընդդեմ ցեղասպանության հանցագործության 3-րդ գլոբալ ֆորումի վրա։ Նախագահն ընդգծել է, հոբելյանները պետք է արժանապատվորեն նշել, իսկ Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովի պատշաճ անցկացումը պատասխանատուների յուրաքանչյուրի պատվի խնդիրն է։ Ուզում եմ վստահել, որ ձեր գործը իրոք գնահատված է։ Միայն այն հանգամանքը, որ մենք բոլորս ձեզ համարում ենք մեր երկրի անվտանգության առաջնագծի մարտիկներ, կոնե քաղաքական առումով, զինվորներ ու սպաներ, ես կարծում եմ, որ դա ամենամեծ գնահատականն է։ Գիտակցելով խնդիրների լրջությունը, մի փոքր ավելի թափ հաղորդեք ձեր աշխատանքին։ Վերջում հորդորել է նախագահը Արկադի Գրիգորյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։